Շնորհավոր հունիսի 1։ Շնորհավոր հունիսի 1, երեխեք։ Ձեզ լավ մանկություն, Երջանկություն, լիքը ուրախ րոպեներ։ Լիքը խաղալիքներ։ Իսկ մենք այսօր հավաքվել ենք այ այստեղ, որպեսզի այսօր հունիսի 1-ով գնանք շնորհավորենք մեր Երևանում գտնվող բոլոր բաժանորդներին Չիպսոնի հետ միասին։ Կարմիր, սև, դեղին, կարմիր։ Գրիր կոմենտներում, թե որն է մեր մեքենան։ Հələ կարաս գուշակես որն է ստեղից մեր մեքենան։ Որ գույնն է մեր մեքենան, հələ գուշակեք։ Որն է։ Էսի է մեր մեքենան, հələ եկեք։ Ուրեմն յուրաքանչյուր մեքենայի բեռնախցիկում կան լիքը չիպսոններ։ Չիպսոնների ֆաբրիկան տեղափոխվել է բեռնախցիկներ։ Ես քո համար տենց անակնկալ եմ պատրաստել, դու լը դրա մասին չգիտես։ Այդ անակնկալը գտնվում է այս բեռնախցիկներից մեկի մեջ։ Ау, ау։ Ձեր համար էլ անակնկալ։ Դրա մասին մի փոքր ուշ կիմանաս, համ դու, համ իրանք։ Դու պատրաստ ես։ Գնացինք։ Լավ օր ենք ունենալու։ Ընտիր։ Շնորհավոր հունիսի 1։ Գնաց։ Ուրեմն մենք հենց հիմա գտնվում ենք արդեն մեր մեքենայի մեջ։ Կյանքում ես կաբրիոլետ չեմ քշել, ու էսի զգացում է։ Ոնց որ դուրսը լես, բայց դու դուրսը չես, բայց դուրսն ես համել։ Մեր Չիպսոնի դրոշները պատրաստ են։ Հարսանիք է, էլի, Չիպսոնի հարսանիքն է, հա։ Չիպսոնի հարսանիք։ Չիպսոնի հարսանիք հունիսի Մերին 1-ով։ է սենց կոնենք։ Արա, ես էս հունիսի 1 տոնը ոնց եմ սիրում։ Անցած տարի հիշում եք, էլի տոնել ենք, այս տարի էլի տոնում ենք, միշտ տոնելու ենք, չէ՞։ Հա, բա ոնց, մեր Այո։ տոնն է։ Ով համաձայն չի, որ մեր բաժանորդների խոսքի 85%-ը երեխա չէ։ Համաձայն ես, չէ՞։ Ոնց կարա մեր բաժանորդների տոնը մեր համար մեկ լինի։ Չիպսոններ։ Լիքը լիքը տատիկից կարդացած հեքիաթներ, իմ այսքի Օվա, օվա, շնորհավոր։ Մանուկներ իմ բարի, ասում են երանի, ով աչքերում երկու պայծառ արև։ Էս ինչու՞ք է։ Էս ոնց են էս ավտոն քշում։ 10 seconds later. Ենք միակ Այ, մերսի, տեսա։ Հետադարձ ուժ կա։ Ակա, Շնորհավոր։ ան, կայեմ ձեզ։ Շնորհավոր։ Շնորհավոր ձեր հունիսի 1-ը։ Շնորհավոր երեխեք, ձեզ լավ մանկություն։ Ո՞վ է մեզ բաժանորդագրված։ Ապրես։ Վերցրել եք, մեկ։ Շնորհավոր երեխեք, ձեզ լավ հունիսի 1։ Ապրես։ Արա, Լիլիթը մինչև հիմա չգիտի, թե իրան ինչ անակնկալ է սպասվում։ Արա, դու նենց անակնկալ ունես։ Իհարկե մի քիչ բողոքելու է շոկ, հա, բայց լավ բան է սպասվում։ Կիմանաս։ Դու ինչի չեմպիոն ես։ Շնորհավոր։ Շախմատի։ Ոյքո։ Էս ինչ խելացի ես դու։ Ամենախելացի սպորտը, ապրես։ Շնորհավոր։ Ո՞վ է մեզ subscribe։ Ախ, արա։ Բոլորը ասում են subscribe են, բայց ո՞վ է real subscribe։ Բաժանորդագրվիր ալիքին, եթե դու բաժանորդագրված չես։ Շնորհակալություն։ Չիպսոնը համով բան է, բայց նստած։ Արմեն, քո հետ էր։ Արմեն ջան, քո հետ էր։ Էլի քո հետ էր ապե։ Դե ինչ, մենք հենց հիմա գտնվում ենք Հաղթանակ զբոսայգում ու եկել է Լիլիթի անակնկալի ժամանակը։ Դե ջան, քո համար նենց թույն անակնկալ եմ պատրաստել, որ դու իհարկե տխրելու ես, որտեվ շոկ է, բայց դե համար երեխաները կուրախանան։ Ինչ անակնկալ։ Դու այսօր հենց հիմա մի քանի րոպեից դառնում ես Թեդի արջուկ ու մենք միասին այստեղ կազմակերպում ենք Չիպսոնի Թեդիով արշավ։ Ո՞վ, ես։ Այո, շորերը ուղղակի մոռացել եմ մեր մեքենայի մեջ, տենց որ բախտդ բերեց։ Կատակ եմ անում։ Պրոստը չգիտեմ, որ մեքենայի մեջ է, եկեք միասին ստուգենք, գտնենք։ Ստե չի։ Էս քո նվերը։ Հիմա Լիլիթը ձևափոխում է որպես արջուկ ու մի հատ գնահատենք Թեդի արջուկին։ Բա! Էս էլ մեր հղուկ արջուկը։ Պատրաստ ենք մեր երեխաներին ուրախացնել։ Ինձ շատ եմ սիրում։ Հա։ Արա, արջուկը տենց չի անում։ Ես է պետք է մի հատ շոր վերցնեի։ Իրար հետ գնենք, երեխեքին զարմացնենք։ Ով ճիշտ է պատասխանում, ով է արջուկի ներքո գտնվում, իրան չիպսոն ենք տալի։ Ով չէ, չիպսոն ենք տալի, որովհետև հունիսի 1-ը շնորհավորում ենք։ Հիմա դու պատասխանում ես, ով է արջուկի տակ, ճիշտ ես, եթե պատասխանում, չիպսոն ես տամ։ Լիլիթը։ Դու ինչ կասես։ Է, բա դու ուրիշ։ Լավ, ոչ մեկին չասեք։ Ես քեզ, ան, արի մի հատ հարց տամ, պատասխանի։ Քո կարծիքով ով է արջուկի մեջ։ Լիլիթը։ Արա, գիտեր, արա։ Եթե ճիշտ ասես ով է թաքնված արջուկի մեջ, նվեր ես ստանում։ Լիլիթը։ Արա, կարող է ուրիշ մարդ էլ արջուկի շոր չէր հագնել, դրա համար են սաղ ասում։ Հիմա որ ասես ով է արջուկի տակ, նվեր էլ ես ստանում։ Լիլիթն ա, Ով է արջուկի տակ թաքնված։ Եթե ճիշտ եք ասում, նվեր եք ստանում։ Լավ, հունիսի 1-ի համար կստանեք։ Ով է թաքնված արջուկի մեջ, կողքից։ Ես։ Այս մեր արջուկը, ինձ թողել փախնում է։ նայում է։ Ո՞րն է ամենահամովը աշխարհում։ Չիպսոնը։ Մեր արա։ Վայ, մեր արջուկը։ Ո՞նց ես արջուկ, как дела, как дела, արջուկ։ Դու քան եք ընկալիս գոհ ես։ Դե կարևորը դու գոհ ես։ Իսկ քո շունչը չի կտրվում։ Այդ նշանակում է կտրվում է։ Օգտվելով առիթից շնորհակալ եմ հայտնում մեր այն մարդկանց, ովքեր նստած են այս մեքենաների ղեկին ու վտանգելով իրանց կյանքը շարասյուն պահած պտտվում են ամբողջ քաղաքով։ Շնորհակալություն։ Մենք ձեզ համար նույնպես պատրաստել ենք ամառվա թույն անակնկալ։ Կրկին խաղարկում ենք էլեկտրական ինքնագլոր։ Ինքնագլորը զարգանում է մինչև 40 կմ/ժ արագություն, իսկ մեկ լիցքավորմամբ վարում եք ավելի քան 30 կմ։ Ինչ պետք է անել, որպեսզի հաղթել այս հրաշքին։ Ներբեռնում եք Ռադմիր խաղը ձեր iOS կամ Android հեռախոսի կամ նույնիսկ համակարգչի վրա։ Հեռախոսների համար խաղի անվանումը Hustle Online է, իսկ համակարգիչների համար նոր Ռադմիր։ Ներբեռնելուց հետո գրանցվում եք պարտադիր խաղում, ստեղծում եք ձեր ակաունտը եւ սկսում եք խաղալ։ Խաղում ես լավ, կատարում ես առաջադրանքները եւ քո ակաունտը հասցնում ես, ուշադրություն, երրորդ level։ Այդ ամենի համար ընդամենը կծախսես 20 րոպե ժամանակ եւ դառնում ես խաղարկության մասնակից։ Խաղարկությունը ավարտվելու է հունիսի 20-ին, բայց կան էլի պայմաններ։ Մոռանում ես հին ակաունտիդ մասին եւ բացում ես նոր ակաունտ։ Անպայման խաղում ես 18-րդ սերվերում։ Երբ որ մտնում ես խաղ, գրանցվելուց քեզ հարցնում են, որ սերվերում ես ուզում խաղալ։ Կնշես պարտադիր 18, որովհետեւ այնտեղ խաղում եմ ես եւ իմ ընտանիքը։ Ու պարտադիր պայման՝ օգտագործում ես Վիզը պրոմոկոդը, որպեսզի ստանաս համ բոնուսներ, համ էլ դառնաս խաղարկության մասնակից։ Թեգ գծիկ P կոդ եւ դրանից հետո բացվում է պրոմոկոդների բաժինը ու գրում ես Վիզը։ Ես անհամբեր սպասում եմ, թե ով է այս ամառ դառնալու այս գեղեցիկ հեքիաթային հրաշքի հաղթողը։ Խաղ կարող ես ներբեռնել եւ App Store-ից եւ Play Market-ից։ Ուրեմն ժամանակն է եկել հանգստանալու։ Դու ունես առաջադրանք, որ երեխային տենում ես, ասում ես ցույց տու, որ բաժանորդագրված ես մեր ալիքին։ Եթե բաժանորդագրված ես, չիպսոն ենք նվիրում։ Եթե չէ, համոզում ես, ստիպում ես, սպառնում ես, որ բաժանորդագրվի։ Քեզ առաջադրանք, եթե 10 հատ երեխա եմ գտնում, ովքեր մեզ բաժանորդագրված են, գցվում ես այս ջրի մեջ։ Հենց գան ասեն նկարվենք։ Ահա, այ եկավ։ Լավ ես։ Հա։ Ահա, հիմա Լիլիթը ձեզ հարց ունի։ Հայտնի մարդ տեսա։ Ո՞ւմ ես տեսել։ Բոլորին համարյա։ Հիմա ամենահայտնի մարդը ո՞վ ա եղել։ Դու։ Աբրա, այդե։ Հիմա նայ, հարց ենք տալիս, բայց ինքն ա տալիս։ Եթե ճիշտ ես պատասխանում, լավ ա լինում։ Բաժանորդագրված եք մեզ։ Հիմա հեռախոսը ձեր մոտ ա։ Մամայի հեռախոսի մոտ ա, բայց iPad-ով եմ։ Հա, iPad-ով ա։ Բայց մեկը չիպսոն տալիս ես։ Հեռախոսս իմ մոտ չի։ Հեռախոսը քո մոտ չէ, բայց դու մեզ բաժանորդագրված ես, չէ՞։ Ապրես դու։ Հա, շնորհակալ։ Այսօր վիդեո եք նկարում։ Հա, եկել ենք հունիսի 1-ով պտտվենք։ Շաբաթ օրը կտենաս 4 հատ սենց ավտո, սենց ֆրացիլա քաղաքով, սա չիպսոնի լոգոներով բանում, մի հատ թույն բան ենք ստացել։ Աջող աղբերություն։ Աջան։ Դու չես ճանաչում։ Ես։ Հա։ Ես ճանաչում եմ այս երեխուն, բայց որտեղից չգիտեմ։ Անունդ ոնց է ասեմ, ճանաչում եմ, թե չէ։ Ֆիլիպպո Սամո։ Ահա, իսից ծանոթ է։ Հա, երկու հայտնի։ Հələ ֆիքսի մեզ։ Հիմա նայ, ցույց ես տալի, որ մեր ալիքին բաժանորդագրված ես, նվեր ես ստանում։ Հələ տենանք, ոխ, աչքս։ Ահա, հիմա ասում ա Լիլիթի։ Հələ տենամ։ Ահա, всё, լավ, всё, սխալների ուղում, սխալների ուղում։ Ահա, որ ասում եմ, մարդիկ մեզ նայում են, բայց չեն սեղմում այդ անտեր կնոպկեն, որ սեղմեն, 1 միլիոն էինք հասել շուտ բանից։ Քանի վայրկյան գնաց սեղմելու, մի վայրկյան, չեն սեղմենք էլի։ Արի, ահա, եթե սխալ ես պատասխանում հարցին, ջնջում ենք այդ նկարը։ Բաժանորդագրված ես մեզ։ Հա։ Տելևիզորից եմ, բայց Հա։ ստեղ չէ։ Ստեղ չէ։ Բախի ստեղ չէ։ Տելևիզորով։ Բախի չես ելնում։ Էլ մամային է։ Հա, մամային, նա չէ լավ, մամայինով մի եղի։ Всё, շնորհավոր հունիսի 1։ Դու էլ ես հեռախոսով, հələ ցույց տում ես բաժանորդագրված։ Ով գալիս է կրակն է գնում։ Ապա, ապա։ Արա, արա որ ասում եմ այդ 52%-ը օդից չեն, նայ, ճանաչում են, բայց չեն բաժանորդագրում։ Հələ սեղմի։ Բայ սեղմեց, ահա, սեղմեց։ Դե արի նկարվենք, սիրուն։